Շորջան լսում եմ նորություններով ռադիոն միացնում եմ, ինտերնետով լսում եմ, հիմա ինչ է պարզվում, դե մենք գիտեինք, որ սենց է, ուղղակի մեծ հաշվով արդեն հայտարարեցին, որ հները վերադառնում են։ Ու այս վերջին 2-3 ամսվա մեջ, դրանից առաջ էլ մեզ շատերը ինձ փորձում էին համոզել, ինչու չէ թեկուզ խաբել, որ թե հները չեն վերադառնա, ինչ հներ, ինչ բան։ Ասում են ինչից ես վերցնում, որ հները գալու են, կամ ինչին, այնքան Հայաստանում լավ մարդ կա, նոր տպեր, նոր մարդիկ։ Նրանք, որ ինձ խաբում էին, տեսակ, որ չեք կարա խաբեք։ Իսկ նրանք, որ փորձում էին համոզեին, ոչ թե խաբելով, այլ իրանք կարծում են, տեսակ, որ սխալվեցիք։ Հները գալիս են, այսինքն ճամփին են, իսկ գների, այդ հների սպարապետը, այդ գլխավոր գեներալը, գլխավոր սուրբը իրանց, իհարկե Քոչարյանը, որովհետև ամենաշատ փողը նա ունի, այդ խմբի մեջ ով ամենաշատ փողը ունի, նա ասիչն է։ Նա վերադառնում այդ մարդը։ Ես կարծում էի, որ կվերադառնա ուրիշի դեմքով, բայց դե մարդը դատական գործի մեջ է, իրան այդ իմունիտետն է պետք, կգա շատ բանով շահագրգռված է, որ գա ու ասենք թեկուզ օրենքը փոխի, թեկուզ ասենք այդ իմունիտետը ունենա, որ չդատեն, բնական բան է, որովհետև դատարանները արդեն փոխվում են, դատավորները արդեն չեն կարող կաշառքով աշխատեն, բնական բան է, եթե դատավորը լավ աշխատի, նորմալ աշխատի, դատախազ իր գործը նորմալ անի, պարզա դրանք սաղ դատվելու են, այդ թալանչիները և մարդասպանները։ Եվ նրանք, ով որ սահմանադրական այդ կարգը տապալել են, բանակին վերել են, ժողովրդին սպանել են, հասկանում եք, դրանք շատ ծանր հանցագործություններ են։ Հիմա մի խոսքով այդ մասան, այդ հին մասան հետ է գալի։ Ու ինձ փորձում էին համոզեին, որ այդպես բան չկա, հին ու նոր չկա, մի ասա հին, մի խոսքով դրանք ուզում են հետ գան ու ժողովուրդը շատ պարզ է և բնական է դրանց մերժելու է, նորից մեկ անգամ մերժելու է։ Նա դաժե նրանք, որ Նիկոլին չեն սատարում, բայց չեն մոռացել, դե ինչ մոռանալու բան է, հների արածները ընդհուպ մինչև պատերազմի ժամանակ, ինչ նրանք արեցին։ Նրանք պարզա նրան ձեն չեն տալու ու ուզած չուզած գնալու են Նիկոլին ձեն տան։ Որովհետև իրանք չեն տեսնում ուրիշ, ես էլ չեմ տեսնում ուրիշ մի ուժ, որ այդ հների դեմը կառնի։ Հների դեմը ոնց կառնես։ Լրատվականները իրանցը մեծ մասամբ, փողերը իրանցը, այսինքն բոլոր ռեսուրսները իրանց ձեռը, ոնց ուզում անում են։ Անցած անգամ էլ բացատրեցի, որ այ ընդդիմություն, այ ընկերներ ջան, այ հարգելիներս, այդքան փող եք ծախսում, միլիոնների մասին է խոսքը, որ յանի ցույց տակ Նիկոլը վատ է, դրա փոխարեն ոչ մի բան մի ցույց տվեք, այդ փողը տվեք զինված զինվորների, զոհված ազատամարտիկներին, ընտանիքներին կամ վիրավորված զինվորներին, մարդը 5000 եվրո դոլար տվեք, նկարահանեք, գցեք Facebook, կամ ես իմ ձեր լուրերով ցույց տվեք, ավելի ձեր շատ կսիրեն ձեն կտան, քան այդ փողերը ծախսում եք, որ Նիկոլին սևացնեք։ Հələ այդ ժամանակ բացի ձեր շահից, դե բացի շահից ուրիշ բան չեք անում, գոնե զինվորների ժողովրդուն էլ մի քիչ օգուտ կլինի։ Փողերը խփում եք, դնում եք այդ բանը մեջ, նոր էլ ընկեր ունեմ, անունը չեմ տա, դե անունները ես չեմ տալի, բայց ինքը որ էսի լսիկ իմանա, տեղադրել է անտիֆեյքի մուլտիպլիկացիոն կինոնկարը, որ մեկ-մեկ սարքում են, գցել ասենք այդ WhatsApp-ով, բանով գցել է ուղարկել է, նայում ենք։ Առաջ երդին այդ անտիֆեյքերը, դրանք այդ հներից հների փոքրերն են,
ասում է ռասիզմի մեծ սիրահարները եւ սուտի բանի տարածողները։ Երկրորդն էլ դրանց մուլտիկները այնց է սարքում, Ժորժ ջան։ Որ ասենք մուլտիկի մեջ այնց են անում, որ Յանի իրանք այնց են ներկայացնում, որ բոլորի դուրը գալիս է, հասկանում եք, ամեն մի խմբի մասից մի լավ բան ասում են, բայց իրանք այդ թալանչիներն են, ու այդ մուլտիկին ասում են, մուլտիպլիկացիոն կինոնկարի մեջ ասում են, հերիքա թալանես, հերիքա սենց, հերիքա անեց, հետո ասում են, կեղտը, որ վերևը նստած է Նիկոլի մասին խոսք, էլի կպցնում են բան են անում, իտոգում նենց է ժողովուրդ ասում են, դες ինչ լավ բացատրեցին, տես Նիկոլը ոնց է։ Բայց դե իմացողը կիմանա, որ դրանք կեղտ են, դրանք հին կեղտերի նոր փոքրերն են, փոքր տեսակ, դրանք մեծանալու են, այդ հների նման ավելի ահռելի բաներ են դառնալու, դրանց ապագայում պլանավորում են դրանց էլի, դե Սերժը արդեն լավ չի կարող մտածի, տեսնում ես ծխելուց սենց բան արած, վարի գնացած Քոչարյանն է, բայց ο Քոչարյանը 200 տարի չի ապրելու, հələ ասեմ ավելին, եթե իրան ես դատի բանի հարց չլներ, իրան պետք էր գար մտներ ես քաղաքականություն, այդքան թալանել էր, փողերը կուտեր, իրան լավ կզգար մարդը, կապրեր էլի, Աֆրիկայում փիղ կսպաներ, առյուծ կսպաներ, բան իր համար կգլորեր կեթար, մի 80 տարեկան, տանը եռաբլուր կթաղեի, բայց չստացվեց, չթողեցին ժողովուրդը, դրա համար այդ փողերը, բաները, որ ծախտում են, բան են անում, հետո էլ ասում են մենք լավն ենք, տեսեք, ասենք այն օրը մեկն էլ ասում էր, տես Քոչարյանի ժամանակ բան ա եղել, էկոնոմիկան զարգացել է, ասենք մի 2 տարվա բան է ցույց տալի, որ լավ ա եղել։ Ժորժ ջան, եթե ինչ որ երկիր մինուս ա, ու ասենք էլ տեղ չկա, դրանից ավել չես կարա արդեն ընկնես, դրան մի հատ ճանապարհ կա, դեպի վեր։ Այն աֆրիկական այն ամենահետամնաց երկրները, որ նայում եք, վերջի 10-20 տարվա մեջ բոլորները զարգացել են։ Ասեմ ավելին, եթե մի երկիր, օրինակ Հայաստանը, 2018 թվին ինչ-որ միտեղ թալանը կանգնացվեց, էդի արդեն առաջընթաց է, էդի տեսնում ես էկոնոմիկան արդեն բարձրանում է։ Այսինքն Փաշինյանը ոչ մի բան պետք չէր անել, այնքան որ էդի ստոպ աներ, ինքը արդեն առաջ էր գնալու։ Ու տենց էլ եղավ։ Նես չի որ այս 2-3 տարի մեջ ես ինչ ահռելի աշխարհի մակարդակով բաներ ա արվել։ Հայաստանի մակարդակով շատ ա արվել, բայց հենց այդ թալանի դեմը առնելը դա արդեն մեծ բան էր։ Իսկ այդ թալանի դեմը առնելու մեխանիզմը մեկ-մեկ դա քննադատում ենք, անտեղի քլնգում ենք։ Որոշ բաներ կա պիտի քննարկենք, ասենք քննադատենք, իհարկե ժողովուրդն է որոշողը, բայց որոշ բաները պետք է հասկանանք, որ դա պետք է, դրա համար է դա դրվել, դրա մասին մտածել են, դրա մասին արդեն ուրիշ երկրներում արդեն փորձեր կան, տես այդ պարգևավճարների հարցը, ասենք ասում են պարգևավճար են տալի, ժողովուրդը սոված են տալիս են, Ժորժ ջան, մենք չենք կարա համ են ուզենք, մենք չենք կարա համ են ուզենք, որ չթալանեն, Դեն մարդը, որ համալսարանը օրինակ ավարտել, ասենք 4-5 տարի, 6 տարի ծախսեր է արել, չի աշխատել, աղքատ, ասենք գնացել է դպրոց, եկել է դիպլոմա ստացել, հիմա աշխատանքի անդում է, որտեղ ասենք աշխատավարձը լավը չի։ Այդ մարդը երկու բան կարող անի, կամ գնալու է պրիվատ սեկտոր աշխատի, ինչ որ կամպանիայում, այնտեղ փողը շատ է, կամ էլ թողելու է երկիրը դուրս գա։ Հասկանում եք։ Ուտե որ այդ հայրենասիրությունը, որ ասում են մի գնա, դա չի օգնում, մենք տեսնում ենք, ինչքան ուզում ես ասա մի գնա, բայց եթե մարդը իրան գնահատված չի զգում, ինչքան էլ ուզում է հայրենասեր լինի, մի տեղ ինչ-որ բան կա, որ իրան ասում է գնա ուրիշ տեղ աշխատի։ Իսկ եթե դուք ուզում եք, որ ասենք, օրինակ քաղաքապետարանի հավաքանու անդամը, որ լավ իր գործը անի, այն բանով որ ինքը արժե, պիտի մի փոքր էլ գոնե գնահատվի։ Դա չի նշանակում, որ ասենք հավաքարարը պիտի փող չստանա կամ ուրիշը, ես ասում եմ բոլորը պիտի ստանա, բայց պետք է սկսել այդ համակարգից, ու այդ համակարգից սկսել են։ Ու վստահ եմ ապագայում բոլորն էլ նորմալ աշխատավարձներ են ստանալու Հայաստանում։ Եթե համեմատում ենք, ասենք, մի քանի տարի առաջվա այդ Քոչարյանի ժամանակամեսի միջով նայում եմ թոշակը 3000 դրամ։ Ժորժա մոռացել եք այդ ժամանակները։ Այս նոր գեներացիան կարող է փոքր եղել չի հիշում, բայց ու մեծերը բոլորը հիշում են։
Ես նայում եմ, ասենք կարդում եմ այդ թվականների բանը, խայտարակ վիճակ, խայտարակ ու մարդիկ կան, որ ինձ ուզում են համոզացնեն, որ Քոչարյանի ժամանակ կամ Սերժի ժամանակ ինչ-որ բան ավելի լավ ա եղել։ Չկա տես բան։ Միակ բանը, որ լավ ա եղել Սերժի ժամանակ ու Քոչարյանի ժամանակ, դա եղել է թալանը։ Եթե դու թալան չի ես, լավ ժամանակներ ես ունեցել։ Աշկդ լուս, պրծան այդ ժամանակները։ Չկան ու չեն էլ լինելու։ Ժողովուրդը զարթուն է, ես նորից եմ ասում, կրկնում եմ, ասել եմ մի քանի անգամ։ Հայ ժողովրդի մեջ կան անկերտ մարդիկ, կան ասենք մեծ տարիքով, փոքր, տարբեր տեսակի մարդիկ, բայց հայ ժողովուրդը իր ամբողջությամբ իմաստուն ազգա։ Նա հասկանում է, երբ իրան խաբում են։ Դա նրանց է, որ մեզ արդեն հազարավոր տարիներ փորձել են խաբել, ու շատ ժամանակ ստացվել է։ Ու մենք դա հասկանում ենք, այն բանն էլ, որ թողնում ենք խաբել, ոչ թե թողնում ենք, այլ անճարությունից։ Մինչև 2018-ի ոնց ուզե խաբել եք, անճար են եղել ժողովուրդը։ Բայց համախմբեցին ու ասենք դրա դեմը առան, ու էլ չենք թողնելու։ Թալանը հետ չի գալու, հները հետ չեն գալու։ Այդ հների գլխում, այդ ուղեղի ծալվածներում էդի դժվար է փոխելը, որ չի կարելի թալանել։ Հասկանում ես, այս մարդը սովոր է, այս մարդը չի հասկանում, որ կարա ասենք ինչ-որ գործ անի, նորմալ աշխատավարձ ստանա ու նորմալ ձևի ապրի։ Չի հասկանում։ Ես պետք է թալանեմ, լավ ապրեմ, լավ ապրելն էլ իր կարծիքով այնա, որ հարևանից շատ լավ մեծ տուն ունենա, ավելի լավ ավտո քշի։ Այդ մտածելակերպը պետքա փոխվի, Ժողովուրդ ջան։ Ու հների գալը, այսինքն որ ճամփին են արդեն, դա արդեն փաստվեց։ Այս կապիկությունները 17 պլյուս այդ Մանուկյան, այդ իդիոտին դրել են այդտեղ բան կապիկություն անելու։ Պաստառը պատրվեց, ուզած, որովհետև էլ արդեն բան չունեն ցույց տալու, էլ արդեն ձև չկա փակեն։ Լավ ասեց մարդը, ես մտնում եմ արդեն այդ դաշտը, թե դաշտը ինչ կա արածելու խիա գալի, գիտի որ ասեմ բանա, չի լինելու։ Ու ես կուզեմ դիմեմ պարոն Փաշինյանին եւ նրա թմին, ես ոչ մի ինֆորմացիա չունեմ իմիջիայլոց, դա իմ զգացմունքն է, իմ կարծիքն է։ Պարոն Փաշինյան, նրանք արդեն վերջին են հասնում են այն մտածելակերպին, համոզվում են, որ նրանք ձեզ չեն կարող հաղթեն։ Ասենք ժողովուրդը միշտ ձեր կողքին է եղել, ու մինչև հիմա էլ ձեր կողքին է։ Պատերազմը պարտված վարչապետի կողքին, երբ ժողովուրդը կանգնում է, մարդ պիտի հասկանա, որ դա հզոր վարչապետ է, դա հզոր մարդ է, ժողովուրդը սիրում է նրան։ Բայց պարոն վարչապետ, ես ձեզ ասում եմ, այդ տեսակը, եթե հասկացավ ու նրանք հասկանում են կամաց, որ հաղթելու, ասած Ռոբիկը կրելու էլ արդեն ճանապարհ չկա, նրանք դիմելու են սպանության։ Պարոն վարչապետ, հասկանում եք, նրանք սպանության են դիմելու, նրանց ձեռագիրն է դա։ Ամեն ինչ արեք ձեր համար չէ, արեք մեր համար։ Մենք ենք պահանջում, որ ամեն ինչ անենք, որ դուք պաշտպանված լինեք։ Ցանկացած սադրանք սպանության առումով, ցանկացած խոչընդոտ, որ կարող է օգնի դա տեղ ունենալ, դրա դեմը առեք, հիմա արեք դա։ Մարդասպանների հետ, նրանք որ դա այն ասած մեր դիվանագետներից մեկը, այդ չեկիստների հետ, որ մարդ կա, պրոբլեմ կա, մարդ չկա, պրոբլեմ չկա, դրանց մտածելակերպը դա է։ Զգուշ եղեք, մի թերագնահատեք դրանց։ Ու մի արեք ձեր համար, արեք մեր համար։ Եթե ասում եք լավ, իմ կյանքը ոչինչ, դե դա ձեր գործն է, ձեր կյանքը մեր համար շատ թանկ է։ Ձեր ֆունկցիան, որ դուք կաք, որ դուք պահում եք այն հների այդ բանը, այդ դուռը, որ չբացեն գաններ, դա դուք եք մնացեք, մենք ձեզնից պահանջում ենք, որ դու դա կանեք։ Հասկանում եք դա։ Ժորժ ջան, բերեք մեր ազգի լավերին պահենք, գովաբանենք ու վատերին էլ ասենք ոնց որ կա։ Որ իմանանք ով ինչ է, չբերենք ասենք բոլորին հավասարացնենք իրար։ Հներ, դուք հետ չեք գալու, մոռացեք դա։
Այն նոր շորերով էլ հետ չէ գալու, նոր պաստառով, այդ անտի-ֆեյքերով, բաներով։ Ամենաֆեյք մարդիկ Հայաստանի, ամենաֆեյք վեբսայթ են բացել, անուն դրել են անտի-ֆեյք։ Հասկանում եք։ Ջորջան, մեր մոտ արդեն ստեղ շատ դանդաղ եմ քշում, ամեն ինչը փակվեց, ես երևի հեսա կկանգնեմ էլ, որտեվ սառնամանիկ, բուկ ու բորան, ես ես լայֆը վերջացնում եմ, որտեվ ուշադրությունս պիտի լինի քշելը, ես ձեզ սիրում եմ, հարգում եմ, Աստված ձեր հետ անփորձանք կապի մեջ։